Երկրապահի օրվա կապակցությամբ Երաբլուր այցելած ԵԿՄ վարչության նախագահ Մամվել Գրիգորյանն ազատության հարցին, թե ինչպես է վերաբերվում Շուշիի առանձնակի գումարտակի հրամանատար Ժիրայր Սեֆիլյանի ձերբակալությանը, ասաց, թե այդպիսի գումարտակ ու հրամանատար ինքը չի ճանաչում. 8 տարի պաշտպանության նախարարության փոխնախարար եմել, կորպուսի հրամանատար եմել, բրիգադի հրամանատար եմել, գումարտակի շարքային զինվոր առանձնահատի գումարտակ ես ինձ հաստիկ եւ նմանատիպ բան չգիտեմ հասեք, իսկ ձեզ դուք եթե նման մարդ ճանաչում եք, ես չեմ ճանաչում, առանձնակի գումարտակի։ Ժիրայր Սեֆիլյան գիտեմ։ Իր ձերբակալությունը ինչպես է գնահատում, քանի որ ինքը եւս մասնակցություն է ունեցել Շուշիի։ Դե բոլոր այնքան մասնակից կան, գաղութների կեսը այսօր մասնակիցներ են ունեցած։ Ինչո՞ւ Ժիրայր Սեֆիլյան այդ դեպքում ձեզ։ Հայտ մարդ, ազատամարտիկ։ Արդյոք Ժիրայր Սեֆիլյանը լուրջ վտանգ էր ներկայացնում, որ նրան ձերբակալեցին, հարցրեցինք Մամվել Գրիգորյանին։ Իմ համար չէ, կարողա ձեր համար հա, բայց իմ համար չէ։ Իմ արսի ազերբեջանցին 10 միլիոնից վտանգ չի ներկայացնում, ուր մնաց ինչ որ անանդներ։ Ժիրայր Սեֆիլյանն ազատամարտիկ է, այդպիսի տղաներ շատ կան, իր հերթին ասաց գեներալ ազգային ժողովի հանրապետական պատգամավոր Սեյրան Սարոյանը։ Իրան խելոք բայր ոչմանալ չէր լինի։ Բայց դա նորմալ է, որ առանց պատճառաբանության բռնեցին եւ բաց թողեցին նույնը։ Ոչ, ամեն ինչ նորմալ էր։ Կասկածել ինչ որ բաների մեջ բռնեցին, տեսամորդենս չի բաց թողեցին, վատա։ Բայց դուք ունեք կար շամպուր կամ սոդա, ձեր տանը չկա։ Ես ինչ մանամ։ Ինչ ան գտա շամպուր, ինչ շամպուր։ Սոդա։ Խորոված։ Այո։ Ուրեմն շատ է խորված, գիտե՞ք դրաման դոնց է։ Մենք իրենց սոցիալական պայմանների մասին մշտապես բարձրացնում են, որ բաց սոցիալական պայմաններ ունենան։ Ո՞վ։ Ազատամարտիկները միշտ։ Այդ դու շատ լավ ես, սա էլ նույն վիճակն է, էլի։ Դուք նույն վիճակում ես։ Չէ, ես լավ եմ ապրում, ասես։ Որտեւի մերը շատ փող ունի, ես էլ լավ եմ ապրում։ Մենք մտածում ենք մեր ցանկացած մարտական ընկերոջ մասին, Ժիրայր Սեֆիլյանի վերաբերյալ մեր հարցադրմանն արձագանքեց պաշտպանության նախարար Սեյրան Օհանյանը։ Բայց միևնույն ժամանակ կարծում եմ, որ այսօր մենք ունենք կայացած պետություն, եւ եթե ինչ որ ձերբակալություն եղել է, ուրեմն ինչ որ խնդիրներ կան, ինչ որ թերություններ կամ նաեւ խախտումներ եղել են, հարցը պետք է տալ այն կազմակերպություններին, ովքեր որ ձերբակալել են։ Ի տարբերություն Մամվել Գրիգորյանի, նախարար Օհանյանը հաստատեց, որ Ժիրայր Սեֆիլյանն իսկապես ղեկավարել է Շուշիի առանձնակի մոտոհրաձգային գումարտակներից մեկը։ Իսկ ԵԿՄ շարքային անդամները հիմնականում խուսափում էին կարծիք հայտնել իրենց զինակից ընկերների նկատմամբ քրեական հետապնդումների մասին։ Ես ոչինչ լավ չեմ իջ։ Արի, կարո՞ղ եմ ճանաչել ինձ։ Ինչ որտեղ ոչ ճիշտ։ Ինչո՞ւ։ Ինչ բան հարցնում եք։